Մեծարգո պարոն փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում խաղային գործունեության կարգավորման մասին օրենքում եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագիծը։ Փորձեմ բովանդակային ներկայացնել, թե ինչ խնդիր ենք ուզում կարգավորենք։ Այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ խաղային ոլորտը էականորեն փոփոխություններ է կրել։ Հասանելի են դարձել մի շարք բջջային հավելվածներ, ինտերնետ կայքեր, որոնց միջոցով խաղադրույքներ կատարելը եւ ինտերնետ շահումով խաղերի մասնակցելը դարձել է ծայրաստիճան հասանելի եւ դրա հետ մեկտեղ առաջ են եկել մի շարք մարտահրավերներ։ Մենք փորձել ենք այս օրենքների նախագծի փաթեթով մի շարք նոր կարգավորումներ ներդնել, որը կօգնի կիրառել այն օրենսդրական սահմանափակումների դաշտը, որը մենք ունենք այսօր արդեն իսկ ներդրված։ Գործող սահմանափակումները ըստ էության այնպես է ստացվել, որ շատ պատշաճ ձևի կամ հիմնականում պատշաճ ձևի կիրառվում են նաև մեր հսկողության արդյունքում լիցենզավորված օպերատորների կողմից, այսինքն լիցենզավորված խաղատնների, օնլայն կայքերի եւ այլ մասնակիցների կողմից, սակայն քանի որ ինտերնետը Հայաստանում բավականին բաց է եւ գրեթե սահմանափակումներ մենք ինտերնետ դաշտում չունենք, ստացվել է այնպես, որ մի շարք ապօրինի խաղատներ, օնլայն խաղատներ, որոնք Հայաստանում լիցենզավորված չեն, միգուցե ունեն լիցենզիա այլ երկրներում, սակայն Հայաստանի օրենսդրության շրջանակներում որևէ գործընթաց չեն անցել, իրենց ծառայություններն են առաջարկում եւ մատուցում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ընդ որում ունենք դեպքեր, երբ այդ ծառայությունները ոչ թե ուղղակի իրենց այլ երկրի կայքերով, այլ լեզուներով են առաջարկում, այլ հենց հայերեն լեզվով։ Այսինքն թիրախավորված հենց հայկական շուկայի համար, այդ միևնույն ժամանակ չունենալով որևէ լիցենզիա, չվճարելով Հայաստանում որևէ տեսակի հարկեր, պետական տուրքեր, սահմանված այլ վճարներ։ Այս ամենը կարգավորելու հետ կապված իհարկե օրենսդիրը նախկինում էլ փորձել է մի շարք կարգավորումներ ներդնել եւ գործադիրը փորձել է այդ կարգավորումները կիրառել, բայց մեր համոզմամբ այդ կարգավորումները բավականաչափ արդյունավետ չեն։ Մասնավորապես գործող օրենսդրությամբ հնարավորություն կա ինտերնետ տարածքում կիրառել որոշակի արգելափակումներ, սակայն այդ արգելափակումների կիրառումը նախ ինքնին բավականաչափ արդյունավետ չէ, որովհետեւ կան տարբեր շրջանցման մեխանիզմներ, VPN-ների մասին բոլորս տեղյակ ենք, բայց բացի դրանից նաև մեր բյուրոկրատական գործընթացը, որը որ նկարագրված է օրենքով, բավականին դանդաղկոտ է եւ ժամանակատար։ Արդյունքում մինչեւ մենք գործընթաց ենք իրականացնում, օրինակ 50 կայք արգելափակելու համար, այդ գործընթացի ավարտին արդեն համապատասխան կազմակերպությունները ստեղծած են ելնում եւս 50 կայք, որը նույն գործընթացով պետք է անցնել։ Այս ամենով պայմանավորված մենք առաջարկում ենք ներդնել եռաստիճան պաշտպանության համակարգ, որը ուզում եմ նշել, որ չի ամբողջովին վերացնելու վտանգը, բայց կարծում ենք էականորեն նվազեցնելու է հնարավոր սպառնալիքները։ Այսպիսով, ինչպես արդեն նշեցի, ինտերնետ սահմանափակումների հետ կապված գործընթացը այսօր էլ օրենսդրությունում կա, մենք առաջարկում ենք այդ գործընթացը պարզեցնել եւ ՊԵԿ տիրույթում կստեղծվի ինտերնետային ռեսուրս, որտեղ օպերատիվ կերպով ամենօրյա ռեժիմով մեր աշխատակիցները կավելացնեն այն կայքերը, որոնք ենթակա են արգելափակման, մեր մշտադիտարկման օպերատիվ աշխատանքների արդյունքում, որը հնարավորություն կունենա նաև ստուգել եւ տեսնել այլ շահագրգիռ կողմեր, շահագրգիռ մարմիններ, այդ թվում նաև լիցենզավորված օպերատորները եւ իրենց եւս ներդրում ունենալ այդ ամենի մեջ եւ համապատասխանաբար մեր տելեկոմ հեռահաղորդակցության կապի օպերատորները պարտավորություն կունենան նմանատիպ ցանկում հայտնված կայքերը, այսպես կոչված սև ցանկում հայտնված կայքերը արգելափակել։ Ըստ էության Հայաստանում կգործեն միայն այն կայքերը, որոնք որ կլինեն սպիտակ ցանկում, անգլերեն white list է կոչվում, որի շրջան, որը լիցենզավորման շրջանակներում արդեն կարգավորված է, այսինքն այդ կայքերը կունենան համապատասխան լիցենզիա Հայաստանում գործելու եւ կգործեն։ Իսկ դրանցից զատ բոլոր կայքերը, որոնք կհայտնվեն սև ցանկերում, դրանք կարգելափակվեն։ Երկրորդ պաշտպանության շերտը, որ առաջարկում ենք ավելացնել, որը կարծում ենք շատ կարևոր է, դա վճարահաշվարկային համակարգերի հետ է կապված։ Բնականաբար այս կայքերը պետք է ինչ-որ տեղից գումարներ ստանան, շահումներ փոխանցեն եւ այլն։ Եւ մեր վճարաշվարկային համակարգը իհարկե այսօր էլ որոշակի առումով փորձում է սահմանափակել, բայց ոչ բավական, կարծում ենք, արդյունավետ, օրենքի շրջանակում կփորձենք դա ավելի համապարփակ արգելափակել։ Երրորդ շերտը գովազդն է, որի մասին, որին չհասցրեցի անդրադառնամ, բայց հարցերի ընթացքում կամ ելույթների շրջանակում կփորձեմ դրան եւս անդրադառնալ։ Շնորհակալություն։